Հիմա արես դու ոնց կարող Առաջ ընկի։ Դե դու գիտես, ես քո նվեր Չէ, էլի սպասեք, էլի խնդրում եմ։ Անճաշակ եմ մի հարցում, դա դու ես։ Գլուխը կեղտոտ է, բայց չեմ կարող։ Բայ, բայց ինք եմ ծախում։ Կարող է ուզեք։ Կարեք նորմալ նկարեք, մենք գնանք, դուք էլ գնաք, կլինի։ Ինչպես մեր առաջին պարը։ Հա։ Փարիզում։ Ահա։ Մի հատ կրակի օդ թող տևնա։ Պապաս ասում էլի դախի մեկն ես։ Ոչ մեկին չենք խփել, միայն հորքրուց մարդու գլխին, բայց կոթով։ Լեյտենանտ Հակոբյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչ է կատարվում։ Սկսում ենք նոր պրոյեկտ մեր դերասանական դպրոցի HD School-ի սաների հետ։ Մի հետաքրքիր, էքսպերիմենտալ նոր բան եմ մտածել, իրանց էլ չեմ ասել։ Հիմա դասասենյակում սպասում են։ Եկեք մտնենք ներս, համ իրենց կներկայացնեմ, համ էլ դուք կիմանաք ինչի մասին է խոսքը։ Բարև ձեզ։ Ոնց եք, երեխեք ջան։ Լավ, ողջույն ընկեր Մակար, լավ եք, ամեն ինչ նորմալ է։ Գիտեմ, այս տուփը արդեն տեսել եք, բայց երևի չգիտեք ինչ է, չէ՞ ներսում։ Երկու բառով ասեմ, ստեղ առաջադրանքներ են։ Որոշել եմ, որ սենց մի հատ բան փորձենք, ընկեր Մակար, առաջադրանքներ քաշենք թաքնված տեսախցիկի տիպի։ Վաղուց չի եղել մեր երկրում թաքնված տեսախցիկ, չէ՞։ Մենք էլ դա անենք, բայց ոչ թե գնանք մարդկանց ծաղրելու, նեղացնելու, ձեռ առնելու նպատակով, այլ սիտուացիաներ խաղանք, տեսնենք ինչ ձևի դերասաններ եք դուք, որովհետև դպրոցում սովորելը ուրիշ բան է, պրակտիկայում փորձելը ուրիշ։ Համաձայն եք միասին թաքնված տեսախցիկ նկարենք մեր քաղաքում։ Ստից է, այո։ Իրոք պատրաստ եք այդ ամեն ինչին։ Դե մի հատ ուրախ ասեք, այո։ Նաց։ Ով կգա։ Արի Արմեն ջան, արի։ Բացում ենք այս դռնակով բռնակը։ Մի բան քաշի, եղբայր։ Տեսնեմ, ուզում ես ես կարդամ։ Չեմ խաբի, էլի, ինչ բերեց։ Երեխան մոտենում է իրենից մի փոքր տարիքով մեծ տղայի, զենք է վաճառում նրան, զենք է վաճառում։ Պապայի զենքն է, ուղղակի փող է պետք, դրա համար եմ ծախում, բան, սենց բաներ։ Նորմալ աշխատում է, ուզում ես կրակին, այո, սենց էս օգնող բաներ է գրած, ֆրազաներ, բայց այնտեղ ավելի կծաղկացնենք բան, առաջադրանքը վերցրու։ Մի հատ էլ աղջիկ թող գա, մի աղջիկ, ով կգա։ Սյուզի ջան, արի, բայց Սյուզին որ քաշում է, չի նշանակում մենակ ինքն է խաղալու, հետո բոլորդ կփորձեք, Մի լավ։ քանիսի տեղը քաշում է Սյուզին։ Սյուզի ջան, գնաց։ Դռնակով, դռնակով բացեցին։ Ապա, օ, ինչ լեկցիա է գրած։ Ձևացեք սիրահար զույգեր կամ ամուսիններ, ինչ որ մի տղայի հետ, էլի։ Փողոցում մոտեցեք անցորդներին, շատ կիրթ եւ համեստ ձևով խնդրեք, որ ձեզ մի հատ նկարեն, հենց համաձայնեն, սկսեք անընդհատ տարբեր դիրքերով նկարվել եւ նյարդայնացնել նկարողին։ Սկսենք, ընկեր Մակար։ Հա։ Փորձենք։ Արմեն ջան, արի։ Զենք ուզեք։ Արմեն ջան, մեկի վրա գաս տենց զենք քաշես, տակը կանի վախի։ Կարող է զենք ուզեք, հա։ Բարձր ու դանդաղ մի քիչ։ Որ խնդրենք մեզ կնկարեք մի հատ։ Լավ է, մազերը։ Մի հատ գրկինց, թող հա։ Պտը, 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 ոնց են աղջիկները խոսում։ Ստեղ կարևորը այս մարդու, ով որ այ այդ զոհի համբերության բաժակը լցնելն է։ Մյուս սյուժեում կարևորը նենց անեն ներգրավվի այդ զենքի ներգրավվի թեմայի խաղի մեջ, մեջ։ կամ ասի ոստիկանություն եմ զանգում, կամ ասի փոքր երեխա ես, չես ամաչում, ոնց ես քեզ տալի։ Էքսպերիմենտալ բան է, երեխեք, իրար հետ փորձում ենք։ Հիմա եկեք գնանք, դիրքավորվենք քաղաք, միտեղ փորձենք, ինչը լավ կլինի, դրա վրա արդեն շարունակենք, ինչը վատ կլինի, տեղում փոփոխենք։ Okay։ Դե գնացինք, մեզ բարի ընթացք։ Առաջին անգամ ա, որ գնում ենք նկարահանման ու չգիտենք ինչ ենք նկարելու։ Ու թաքնված տեսախցիկը պետք է տես թաքնված սաստավով լինի, չէ՞։ Մենք զորքով գնում ենք։ Մի խորհուրդ ձեզ եւ բոլորին։ Երեխեք, ինտրիգ ստեղծեք, հա? Կռվի խնձորը քթեք։ Դերասանի մասնագիտությունը չի կայանում մենակ նրանում, որ լավ խաղաս, ցանկալի է դա, բայց նաեւ իմպրովիզ անելու, հա, ֆանտազիան, միտքը աշխատացնելու մեջ է շատ բան։ Բայց աշխատեք դուք շատ չխաղաք, որ ինքն էլ խաղա, տեղ թողեք իրան խաղալու, խոսելու։ Չէ, չեղավ, մի հատ էլ արի իր հետ նկարվենք։ Չէ, չեմ ուզում, չէ։ Խնդրում եմ։ Չեմ ուզում։ Արի իր հետ նկարվենք։ Լավ, սեթ էլ անենք, պրսենք։ Այս սկիզբը պետք է, թող վիճակի մեջ մտնեն, մինչև զոհ գտնեն։ Բարև ձեզ։ Որ խնդրեմ կարաք մեզ նկարեք։ Շնորհակալ եմ շատ։ Կարամ ես տեսել է։ Մի հատ այս գլխարկն էլ կդնես։ Չէ, չի սազում ես։ Չէ, սազում է, խնդրում եմ։ Չի սազում ես, չէ։ Խնդրում եմ, մի հատ այս գլխարկն էլ։ Մերսի շատ ձեզ։ Չէ, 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 չէ։ Չի սազում ես։ Մի հատ էլ ես ակնոցով, էլի, ինքն էլ է ակնոցով, ես էլ եմ ակնոցով։ Խնդրում եմ։ Ասա կռվեք, տվեք իրար։ Всё, գնացինք։ Մի վայրկյան մի հատ կներեք, էլի մի հատ նորից, էլի խնդրում եմ։ Աղջիկ ջան, մտ արի, հա։ Մերսի շատ, հա, մերսի շատ ձեզ, արի։ Մի հատ կլինի այս գլխարկն էլ դնես։ Չի սազում այդ գլխարկը, չես հասկանում։ Մի հատ սրա ու սրա գույնը նայ, եսի ոնց է սազում սրա հետ։ Ինչը ոչինչ։ Ոչինչ, նոր են կառել։ Մի հատ էս վեկալը դե, վեկալ գնացինք։ Մի հատ, խնդրում եմ շատ ասում։ Չի սազում ընդհանրապես։ Մի հատ դնեմ, ասեք սազում ա, չէ, թե չէ։ Սազում ա, չէ։ Լավ, նկարեք։ Չի սազում։ Մի հատ կարեք, այ սենց ռակուրսով էլ նկարեք ու վсё։ Բաբա, ի՞նչ ա եղել։ Ի՞նչ ա եղել, նկարվենք, հա նկարվենք, հասկացանք, քանի հատ նկարեց այդ մարդը։ Այդ մարդը քանի հատ նկարեց։ Խնդրում եմ, էլի մի հատ կարեք, էլի նկարեք։ Ինչ կա, չէ, չեմ նկարվում ես էլ։ Չես ջոկում։ Չէ, անդադ նկարեց բանս, ապուշ չէ, չէ, մի հատ կանգնեք, մի հատ ձեռ առնես։ Քելը, արի գնում Չէ, ես չեմ գալիս։ Քելը, առաջ ընկի, առաջ ընկի։ Դե դու գիտես, ես քո նա Չէ, էլի սպասեք, էլի խնդրում եմ, մի հատ։ Կգաս, կգաս, չէ դու։ Մի վայրկյան եկեք մի բան ասեմ, էլի ստեղ եկեք ստեղ մի հատ նկարենք, դինենք։ Հենա հետ է գալիս, հետ է գալիս, հետ է գալիս։ Խնդրում եմ, էլի մի հատ նորից կկանգնեք նկարես։ Մի հատ առաջ կընկնես։ Խնդրում եմ, ոյ Աստված ջան, մի բան արեք։ Մի հատ առաջ ընկի։ Հովո ջան, չեմ գալիս, չեմ գալիս, Հովո։ Բարև ձեզ։ Մենք թաքնված տեսախցիկ ենք նկար։ Ու ձեզ փոքրիկ կոմպլիմենտ մեր ստենդափ սրճարանից, կընդմիջվեք, շատ համեղ։ Շատ վատ ես նկարում։ Կներեք, որ խնդրեմ կարեք մեզ նկարեք։ Արա չէ, ես աղջիկը ինձ ճանաչում է։ Բարև ձեզ, որ խնդրեմ կարաք մեզ նկարեք։ Ինչ։ Կարեք, մի քիչ այստեղ կանգնեք, ահա։ Հա, հա, արձանի մոտ, էլի։ Շատ լավ է։ Կարաս մի քիչ ժպտաս։ Կարա, չէ, մի քիչ ժպտա ասեք։ Գլուխը կեղտոտ է, բայց չեմ կարող։ Ոչինչ, ինչ անենք։ Իրաց մարդը գլուխը միշտ մաքուր է։ Ընկիր է։ Մի հատ կարանք տեսնենք։ Բայց շատ անկապ դիրք չի։ Կարաս նստես։ Կացրել է երեխեք ջան, որը հաջող կլինի դու կպահես։ Մնացած Մի հատ սպասեք տեսնենք էլի։ նկարել։ Չէ, որ կադրը ձեզ դուր գա, կարող է իմ ճաշակով չլինի, չէ, թող ձեր Բայց մի քիչ ծուռ է այս մասը, կարանք որ խնդրեմ, մի քիչ էլ այ սենց էլի պտտացնենք, այ սենց։ Սիրուն կադր էր շատ, իրոք շատ։ Կարող է, բայց խանգարում է, մի հատ էլ այս մասից նկարեք, խնդրում եմ էլի, կներեք 1000 անգամ։ Մի հատ նայեք, որը հաջող չէ, դու կջնջեք։ Կարանք իրար հետ մի հատ ընտրենք, տեսնենք որն մեկն է սիրուն։ Խնդրում եմ էլի, կարանք ասեք։ Ախր մենք Դե ոչինչ, մի մենք հատ ձեր ճաշակին հարցնենք վստահում էլի։ ենք, եկեք նկարեք, հա։ Մի հատ կարեք ասեք, որ մեկն է սիրուն։ Լավ, վերջի անգամ խնդրում եմ, Բայց ինչ լավ մարդիկ են։ Գիտեք ինչ արեք, մեջքով սենց իրար Մեջքով։ Մեջքով խփեք։ Հա։ Մեջքով, մեջ, մեջքի։ Մեջքի։ Սմոփա պզած։ Խնդրում եմ էլի, մի հատ էլ կգաք, մի բան ասենք, իրար հետ նայենք, մի բան չէ, եկեք մի բան եմ ասում, վсё, Բարև ձեզ։ Ձեր համբերատարության համար շնորհակալ ենք։ Թաքնված տեսախցիկ էինք նկարում։ Ստենդափ կաֆեի կողմից մեր։ Չէ, այսօր կընդմիջվեք, շատ համեղ է։ Սա ձեզ շնորհակալություն, նկարվենք ձեզ։ Շնորհակալություն, մեզ էլ կներեք։ Հա, ոչինչ, բայց ոչ մի երիտասարդ ձեզ չվիճեն, էլի։ Չէ, չէ, չեմ վիճել։ Բարև ձեզ։ Որ խնդրեմ մեզ կարող եք նկարել։ Մերսի շատ։ Այդ ջղային դեմքդ խնդրում եմ հանի, էլի։ Նորից պետքա Հա, ծնկի գամ, ստորանամ քո առջև, հա։ Չես ստորանում։ Ասեք, որ սիրուն կլինի, չէ՞։ Սիրուն կլինի, չէ՞։ Խնդրում եմ։ Մենք ձեր ժամանակից խլում ենք, բայց Բայց դա ստորանալ, հա, որ ես ծնկի եմ գալիս իր առջև։ Չէ, շատ չի, չէ, ծնկի չի։ Ինձ լավ եք, չէ՞ դուք հասկանում։ Լավ, դուք նկարեք, մենք Մատանին բա ուր է։ Մատ, լավ, մատանի։ Կամուսնանաս ինձ հետ։ Չէ։ Չէ։ Հիմա այսքան տանջում ես, նկարվում ենք։ Որովհետև կամուսնանաս։ Ինչը չէ։ Կամուսնանաս ինձ հետ ո՞րն է։ Լավ, նկարվում ենք, всё։ Նորմալ, բայց նորմալ, կանի մի հատ նկարվում ենք, всё, դուք էլ նկարեք մի հատ։ Կներեք մեզ 1000 անգամ։ Կարաք նորմալ նկարեք, մենք գնանք, դուք էլ գնաք, կլինի։ Կարաս այս մարդու վրա չգոռաս, այս մարդը ինչ մեղք ունի։ Լավ, ես դե ձեզ վերջը անգամ։ Մի քիչ այն կողմից նկարեք, էլի, խնդրում եմ։ Շտապում այս աղջիկը, լավ է։ Կներեք, էլի։ Մի քիչ հեռվից նկարեք, էլի, խնդրում եմ։ Ինքը մի քիչ սենց։ Ինչ, ինչ։ Ոչ մի բան։ Այս մարդու մոտ խես ունեցանում, որ հիմա գոռամ։ Ոչ մի բան, հասկացանք։ Կարող է ինչ-որ դիրք դուք ասեք, մենք ոնց կարանք նկարվենք սիրուն։ Սիրուն եք։ Հա, սենց հաստատ սիրուն։ Մի հատ խնդրում եմ, մի հատ դեմք նայեք, ոնց կարանք սիրուն լինի։ Ասեք, իմ ճաշակը մի հատ նայեք, էլի, ես ոնց եմ այս մարդուն սիրում ընդհանրապես, էլի։ Լավ, դուք գնացեք, տրամադրություն հավաքեք։ Լսում ես, դու ինչ ես խոսում ընդհանրապես։ Ինչ է պահվածքը։ Տես մարդուն եկե կանգնացրել ենք ստե, որ մեզ նկարի, դու ինչ ես անում։ Խայտառակ ես անում, հա։ Ներվայնացել եմ արդեն։ Նկարեք, հա, նկարեք, նորմալ գնանք։ Շտապում եք դուք։ Դե որ շտապում եք, նորմալ նկարեք, գնացեք։ Ոնց եք նորմալ նկարում, է, ախր տենամ։ Բայց դուք պիտի նորմալ կանգնեք։ Ախր նկարողը դուք եք, էլ էս ինչ արա։ Հա, իսկ նկարողը դուք եք, դուք պետք է ասեք, մենք ոնց կանգնենք, որ սիրուն ստացվի։ Պրոֆեսիոնալ նկարող չեմ, ես անցորդ եմ ուղղակի։ Շնորհակալ, եկեք մի հատ էլ նկարեք վերջին անգամ։ Վերջին անգամ լավ նկարեք։ Եկեք, եկեք այս կողմից, հա, նկարեք։ Այս կողմից, մի հատ էլ։ Փոքր ժամանակ նկարելու չեք գնացել։ Էս ի՞նչ է նկարելու հետ ընդհանրապես։ Ասենք մազերս նայեք։ Ընդհանրապես ժպիտ չկա դեմքիս։ Ես միշտ ժպտում եմ, ես ժպտում էի նկարվելիս։ Կարող է ձեզ խանգարում այս պայուսակը, դնենք այնտեղ մի հատ էլ նկարենք։ Չէ։ Կարծիքով լավ է, ես ձեզ մի հարմար Իսկ մեր կարծիքով ընդհանրապես լավ չի, խնդրում։ Մի հատ վերջի անգամ նկարում ենք ու գնում ենք։ Վերջին անգամ մի հատ նկարում ենք ու գնում ենք։ Մի հատ էլ Այս կողմ եկեք, հա, այս կողմ, այս կողմ, այս կողմ։ Մի հատ էլ վերջին անգամ նկարում ենք։ Լավ, լավ, ամոթ, բարև ձեզ։ Էս ինչ համբերատար եք դուք, ես էս համբերատար մարդ չեմ տեսել։ Թաքնված տեսախցիկ էինք նկարում։ Կներեք։ Կներեք չարչարելու համար։ Դες կաշառքով եմ եկել։ Շատ մեծ համբերություն։ Շնորհակալ ենք։ Սա ստենդափ կաֆեից մեր շատ համեղ սնունդ։ Շնորհակալություն շատ։ Ձեզ էլ։ Հավանեցիք, բայց նկարում։ Շատ լավն է, շատ։ Ընտիր էր։ Կներեք, բարձես։ Որ խնդրենք մեզ կնկարեք։ Հա։ Սենց, թե սենց։ Այս այստեղ ենք էլի ուզում եմ։ Հիմա սենց նկարեք։ Չէ, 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 չէ։ Այս կողմից արեք։ Այս կողմ էլի, սենց ուղիղ։ Չէ, ինչ որ մի բան։ Մի քիչ մոտիկից կարաք նկարեք։ Հա, քիչ մոտիկից։ Ես շատ եմ նկարել, մինչև դուք խոսում եք, հա նկարում եմ, դուք կջնջեք ինչ է։ Հա, չեք հավանի, էլի։ Գար։ Էս նորմալ է, որ տղեն ծնկի է գալի աղջիկա դիմաց։ Հա, նորմալ է։ Հա, նորմալ է։ Վեներ, ես քեզ պես գեղեցիկ աղջնակ չեմ տեսել երբևիցե։ Լսի, այդ նույն նախադասությունը դու բոլորին ես, Արդեն սկսել եմ ինչ ես։ Հիշում ես մեր առաջին պարը Փարիզում։ Հա, հա, արի։ Որ ես եկա և քեզ պարի հրավիրեցի։ Այս վիդեո կդիմի, Մի րոպե, ում։ Որոշ է։ Լսի, անձրևի տակ պարում ենք, ավելի ռոմանտիկ։ Անձրևի տակ։ Ինձ գրկի և օդ բարձրացրի։ Վիդեո չէր, ֆոտո էր։ Դե այսքան արեցինք, փչացա։ Անիմաստ էր արեցինք։ Բայց ուղղակի, չէ, էլի խնդրում եմ։ Օրինակ ջնջես, բայց ես մեկը նայ, երկուսն էլ լավն է։ Չէ, բայց մի հատ Չէ, մի հատ էլ վիդեո անենք, մի հատ էլ վիդեո անենք, էլի։ Ուզում է, ախր։ Սիրում եք նկարել դուք ընդհանրապես։ Հա, բայց ձեռքով։ Ձեռքով։ Վրձինով եք նկարում։ Կարաք մեզ վրցինով սենց նկարեք։ Լսի, ինչ ես խոսում, ոնց որ շատ անֆայմ ես։ Ինչ որ ուրիշ բան մտածի։ Ուզում եմ, որ Հա, դուք Հա, միացրեք։ միացրեք։ Միացրեք դուք։ Կուզեք այն կողմից նկարեք, էլի։ Մի քիչ այս կողմից։ Հե։ Ինչ ա եղել։ Թող այս կողմից նկարեք, էլի։ Մի րոպե, Մի էլի վայրկյան կներեք, էլի։ վիդեո, տես վիդեո էլ կա, ես պապայս ամեն ինչ ուղղակի, հա։ Տես, վիդեո, հիմա կներեք, 1000 անգամ կներեք, էլի հիմա որ մենք անընդհատ ենք վիճում։ Հա։ Հա, ու դու տենց ոնց ես պատկերացնում։ Մենք տանն էլ ենք վիճում։ Հերիք չի, տանը վիճեցինք, ստեղ Տանը չվիճենք, գոնես վիճեցինք, մարդը այստեղ հանգիստ Չէ, նկարի։ ուղղակի դու չես հասկանում, որ Հիմա դուք ձեր Քեզ բան։ հիմիկվա անելիքին նայեք, ընկերների։ Դուք էսպես եք պատկեր, չէ, էլի խնդրում եմ, մի հատ նորից։ Չէ, չէ, մի հատ, Չէ, հա, էլի հա, դե նորմալ պետք է լինի, որ Լսի, ինձ մի հատ գրկի, թող բոլորը տեսնեն դու ինձ ոնց ես։ Հա, նորից ալարում ես ինձ գրկես։ Չեմ ալարում։ Գրկում եմ, ահա։ Ներացիք նայ ապուշ։ Այ, ինձ Լսի, նորմալ գրկի, դու վերևից կներեք, էլի։ ավեշ չունեմ, Սպասի, Կարլեն, մի Ա, րոպե, գնա։ էլի։ Մի հատ հասկանում ես ինչ ես խոսում դու։ Ամեն անգամ ինձ մենակ ես թողնում տենց։ Կարլեն, սպասի։ Չէ, մի րոպե, էլի։ Ես հիմա այնքան ուզված, տեսակ ինքը ամեն անգամ ինձ տենց է անում։ Հա, բայց ես ինչ Չէ, բայց ես առանց իրեն չեմ կարող, Բարև բայց ես ձեզ, շատ եմ բարև ձեզ։ Թաքնված տեսախցիկ հաղորդաշար ենք նկարում։ Ու մեր դերասանական դպրոցի, հա, բայց լավ են խաղում, հավատացիք։ Ձեր համբերությունը Հա, բայց չարաշահելու համար սկզբից կներեք, լավ էր։ սա ձեզ ընդմիջում մեր սրճարանի կողմից Մերսի շատ։ համով բաներ են։ Բարև ձեզ։ Որ խնդրեմ, մեզ կարող եք նկարել։ Այստեղից կնկարեք, մեր հետևի ֆոնը։ Չէ, չէ, սենց դիմացից։ Տենց տարբեր նկարներ արեք, հա, նորմալ։ Հա։ Կարող եք նենց անել, թռչուններ են ընթացքում թռնում, որ սենց այդ թռչուններն էլ երևան, էլի։ Սենց սրտ Անճաշակ եմ մի հարցում, դա դու ես։ Ես? Հա, հիմա կանգնի նկարվենք, հա, այս մարդը կարող է շտապում։ Այս քանից հետո ուզում ես հետո նկարվենք։ Հա, պետք է նկարվենք։ Այս մարդու սպասացնել ես տալիս ասում։ Չէ, այս մարդը չի շտապում ընդհանրապես։ Ոնց չի շտապում։ Դուք շտապում եք։ Հա, այ լսի, լսի, դու ինձ, չգիտեմ, ինչ ես հասկանում ես վերջից։ Հիմար ես, դու ոնց կարող Ինչ ես Ինձ ես անում, Վենե։ վիրավորում։ Հա, ինձ ես վիրավորում։ Անջատ եք, էլ ինչ է։ Մի րոպե, անջատ եք, հա։ Հիմա ամեն ինչ ձայնագրվում է, չէ՞, ամեն ինչ։ Խնդրում եմ ձայնագրեք։ Պապաս պետք է տեսնի քո պահվածքը։ Ոնց է պապաս տեսնի։ Ես դաժե դուք եկեք ինչ ինչ ասա։ Մի հատ նայեք, էլի, հիմա նայեք։ Գար, դու ինձ կնկարես, այս մարդը տալի։ Եկեք։ Ինչ ես խոսում։ Հա, չէ։ Մենք չէ։ իրար հետ էինք եկել նկարվել, այս մարդու հետ ես ուզում նկարվել։ Չէ, ավելի նորմալ ու ադեկվատ մարդ ա երևում, ես իր հետ եմ ուզում նկարվեմ, ոչ թե Ուզում ես մազերով, նկարվես։ հա։ Նկարեմ։ Կանգնեք, չէ, խնդրում Չէ, եմ։ արի նկարեմ։ Չէ, գոնե ցույց տանք ինքը ոնց ա ուզում։ Չէ, կանգնեք, մարդը ուզում է նկարվի, Հա, թող ես ուզում նկարվի։ եմ։ Չէ, ես քեզ համար նորմալ ա, որ ես Իմ հետ ուրիշի չի հետ ուզում ուզում եմ նկարվի, ձեր հետ ա նկարվել։ ուզում նկարվի, Այսինքն թող քեզ համար նկարվի։ Չէ, կանգնեք, թող նկարեմ։ հեռախոսը- Կանգնի նկարեմ։ Կանգնի նկարեմ, ասում եմ։ Չէ։ Պետք չի, պետք չի ինձ նկարել։ Լսեք, մի հատ Հիմար ես դու, աղջիկ ջան։ Բարև ձեզ։ Բարև։ Էսի չհամբերատար եք դուք։ Հա։ Հաղորդում ենք նկարել։ Շատ արել։ Մի հատ ձեռքով արեք էլի։ Էս ձեզ ձեր համբերությունը չարաշահելու համար ստենդափ կաֆեի կողմից ընդմիջում կանեք, շատ համեղ բաներ։ Լավ չի։ Չէ, չի լինում։ Խի։ Սիրուն ռակուրս չի։ Խնդրանք մեկին նկարի։ Կներեք, որ ձեզ շատ խնդրեմ, մեզ կնկարեք։ Ոյ, մերսի շատ։ Արի։ Ոյ, դե կլինի մի քիչ ռոմանտիկ լինես։ Ասա ոնց անեմ, ասա։ Նայ, պապազի, Պապազեմ։ պապազի։ Ոնց է։ Չէ։ Հա, ոնց։ Որ առաջարկություն են անում։ Ա։ Այտենց։ Հələ մի հատ տեսնեմ լավ ա եղել։ Մեկ վայրկյան։ Մի վայրկյան։ Լայվ ա նկարված։ արդեն վիդեոն։ Ոայ, չէ, չէ, вообще լավ չի։ Չէ, կարակ մի քիչ այն կողմից նկարենք։ Նորմալ չի։ Նորմալ չի, նորմալ չի։ Այս մարդիկ կսպասեն, կսպասեք, չէ, ոայ, մերսի շատ։ Շարժվես ավելի լավ կլինի, նկարել ոչ մենակ ձեռքով։ Տենում ես, մարդիկ հասկանում են, աջակցում են ինձ։ Երիտասարդ, ինձ մի խանգարի, նկարվի, պոզան։ Ոնց եմ այսքան ժամանակ քո հետ ընկերություն անում։ Շատ սիրում եք նկարել։ Դուք կարող եք նկարում եք։ Չէ՞։ Այսինքն շատ սիրում եք։ Սիրում եմ նկարել։ Ուշադրություն մի դարձրեք, կոնջոտվածը մեկն է։ Ձեզ սիրուն եք եղել, ես Չէ, դենք, ոյ մամա ջան, չէ։ Հերիք չի։ Չէ, Մուրադ, կնկարեք, չէ, էլի որ շատ խնդրեմ։ Վիդեո թողանի ու պարենք։ Ի, раз, նկարում եք։ Հա, նորից։ Ի, Գոնե ինչ ենք պարում, գոնե էդ ասա։ И два, и три, и раз, и два, и два, и три։ Լավա ձեզ սիրուն նկարենք, տենց story անեք, վիդեով տենց սիրուն չի լինում։ Ոյ, դե խնդրում եմ, էլի շատ եմ խնդրում ձեզ, ուզում եմ միասին Հերիք ա։ Ասում հերիք ա։ Այսինքն հերիք ա։ Այ։ Մուրադ, հələ կանգնի, կանգնի։ Չեմ դիմանում։ Խնդրում եմ ինձ օգնեք, էլի գնաց։ Ոնց գնացել է, տենց հետ կգա։ Գնա, Ամեն հետ դեպքում գնաց։ Բարև ձեզ աղջիկներ։ Մենք թաքնված տեսակցիկ ենք նկարում։ Ձեզ փոքրիկ կոմպլիմենտ մեր սրճարանից կփորձեք, շատ համեղ է։ Մեկ էլ ձեռքով անենք ընդեղ, հա, մեր սաստա։ Ձեր ստենդափին անցած անգամ եկել Հա, էի, շատ լավ։ շնորհակալ Մեկ ես արդեն մարտա, ոնց է։ Հակամարտություն։ Հակամարտություն։ Գալու եք։ Իհարկե։ Շատ շնորհակալություն։ Արի ջան, լավ էր, ապրես, բայց մի քիչ տենց շատ տուպերից պուպուշ կերպարես, մի քիչ է ժպտում ես, լրիվ դառնում ես կոնֆետկա, չես կարող էլ իրանց ջղայնացնել երբեք։ Այդ ժպտալը մեկ էլ առհասարակ, երեխեք, ձեր արածի վրա ծիծաղել չի կարելի, հատկապես եթե ծիծաղալու բան եք խաղում։ Բարև ձեզ, կներեք, որ խնդրեմ կնկարեք։ Այսպես էլի։ Հա, այսպես։ Չէ, սենց լավ չի։ Ոնց անենք։ Սենց, այ սենց կանգնի։ Ոնց անեմ գրկեմ, հա։ Սենց։ Այ սենց չեմ Ոնց ուզում։ բա։ Այդքան հետ մի գնացեք, էլի։ Քիչ բան արեք, էլի հետ տվեք կամերան, շատ է մոտիկը տալի, դրա համար եմ հետ կանգնում։ Որովհետև ուրիշ տեղ եք մտել։ Այսպես կանգնենք, վсё, մի գնացեք այն կողմ։ Այստեղ կանգնենք։ Շատ է խաղում։ Արի մի հատ սենց անենք։ Կարող եք վիդեո նկարեք։ Հա։ Ոայ, մի հատ դախի պես կանգնել ես, չես կարող Ոնց նորմալ անեմ, չեմ խաղալ։ հասկանում։ Ես վիդեո եմ նկարում։ Հա, վիդեո եք նկարում։ Ամեն անգամ նույն բանն եմ քեզ ասում։ Ասում են էլի քո հետ երբեք Մի հատ ընկերություն նորմալ չանեմ նկարվենք, գնանք էլի։ էլի։ Մի հատ նորմալ նկարվենք, գնանք։ Չէ, նորմալ չենք նկարվում, Կներեք, ոնց էլի։ ասում եմ, տենց ենք նկարվում։ Պապաս ասում էլի դախի մեկն է։ Ինչքան կարելի է նույն բանը քեզ ասել։ Նորմալ պայք ես, հա։ Լավ չես։ Ասեք, որ դախի մեկն է։ Բայց ուր է գնում։ Բարև Մի ձեզ։ րոպե, մի րոպե։ Թաքնված տեսակցիկ էինք նկարում։ Մի հատ այնտեղ ձեռքով այ։ Այն։ Մերսի շատ, էս էլ մեր կողմից ձեզ կընդմիջվեք ստենդափ կաֆեից։ Շատ համով ուտել։ Ապրեք շատ, մերսի։ Չեմ հավատա, եթե բան ընկեր-ընկերուհի բարձր, շատ բարձր, իրար հետ վիճեն, Ճիշտ բան է։ ցույց տան։ Եմ սենց То есть դուք մարդկանց դիմաց իրար նկատողություն բան թաքուն եք անում։ Կներեք, կարաք մեզ մի հատ նկարեք էլի իրար հետ։ Գնան էլի։ Չէ, նկարներ արեք, տարբեր։ Ընթացքում կարող է վիդեոներ էլ ան։ Մի հատ հələ ներվը թողեք։ Հա, Չէ, շատ ներվայնացած է։ Ես ուղղակի, չգիտեմ, Գրկում եք, լավ բան եք մտածում, որովհետև իրոք չի զգացվում։ չի զգացվում, չէ՞ որ չէ, Իրականում չկա հասկանում, այդ, բոլորը ուղղակի հասկանում են, պետք է որ չես։ մարդկանց Լավ։ ցույց տանք, որ Ուղղակի պապան ստիպում է ամուսնանամ, որտեվ իմ Կարաս ընկերոջ քո կյանքը չպատմես։ Չեմ պատմում, ուղղակի Ա, օքեյ։ նենց լինի, որ հավատան, որ մենք իրոք սիրում ենք իրար։ Ուզում եք հավատալ, ուրեմն լավ եք խաղում։ Ասեմ, թե լավ եք դերասանի նման խաղում, ժպտում եք, սիրում։ Հա։ Հա։ Ես էլ ժպտամ, հա։ Իսկ համոզեցիք։ Մի բզի, հա։ Չէ, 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 ես չեմ։ Ինչ բարի կին ա լինել։ Հələ ես մարդուն խնդրել ենք մեզ նկարի մեր կյանքը պատմում։ Լսի, դու մեր կյանքը բոլորի մոտ անընդհատ պատմում ես ու ես չեմ հասկանում։ Բան չես պատմում, ուրիշներին պատմի, թող Հա, դե մի րոպե էլի, 1000 անգամ կներեք։ Խնդրել ենք, նկարի չես Հա, խնդրել ենք նկարի, բայց դու սկսում ես Կամաց մի հատ, հա, դուրս ենք, այսքան մարդ մեզ Լսի, լսի։ Մենք այդ մարդկանց համար նայ, լսի։ Ես երևի ձեր մամայի տարիքին եմ, եթե ոչ մեծի։ Ինձ մեծի իրավունքով դուք կարաք գոնե սենց դեմքը բան անեք, որ իբր համբուրվում եք, առանց բանի։ Կարաք այդքանը խաղաք։ Ասենք հիմա նայեք, ես սենց եմ անում։ Չէ, Հա, ճիշտ է ասում, էլի մազերը կարանք փակենք, չէ՞։ Չէ, ուղղակի դու շատ ես առիթից օգտվում։ Դերի տակ ես շատ մնում։ Լավ, մի հատ էլ Ինքը մտածում եմ, որ ես պետքա Չէ, մի Չէ, մի հատ այդ, բայց այդ նկարները ինչ կլինեն։ Չգիտեմ, ես ում հեռախոսն է։ Այ, в общем, ինչ ուզում ես, արա, ես էլ չեմ։ Հələ մի րոպե հետ արի մի հատ։ Հա, ասում եմ, առաջարկություն եմ անում իբր, ասենք, ես էլ սենց կարամ պահեմ իբր, էս բան անի։ Դե չես ուզում։ Չէ, հələ մի րոպե հետ արի։ Ես ոնց կա, տենց կասեմ, հա, չեմ բան անում։ Խնդրում եմ, ասեք, ես ինչ անեմ։ Դուք շատ ագրեսիվ եք։ Ես եմ ագրեսիվ։ Ինքը ստեղծել։ Չէ, բայց ես դուք ձեր մեջ շատ ներվ կա ու Բայց ինչի՞ց է իմ մեջ այդ ներվը, ես հիմա ինձ չի վերաբերվում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք թաքնված տեսախցիկ էինք նկարում։ Կներեք ձեզ չարչարելու համար, բայց դուք այնքան համբերատար եք, Վայ, ու խորհուրդների։ լավ խորհուրդներ եք տալիս, իսկական հայ լավ կնոջ կերպար։ Շատ շնորհակալ եմ ձեզ։ Կներեք ես համար։ Մի հատ ձեռքով արեք։ Այս ծաղիկներն էլ ձեզ։ Ա, վայ։ Էս ձեզ իրական մեր ստենդափ սրճարանի կողմից ընդմիջվեք, շատ համեղ սնունդ։ Լավ են խաղում մեր սաները։ Դա դերասանական։ Եղավ, մերսի շատ, կներեք։ Լավ եղեք։ Հաջողություն։ Տարբեր իրավիճակներ փորձեցինք, տարբեր դերակատարներով եւ ընդհանուր առմամբ լավ էր։ Ես գոհ եմ։ Դուք գոհ եք, ընկեր Մարկո։ Մենք ավելի շատ գոհ ենք, քան դժգոհ, իսկ դա շատ լավ է։ Ժամանակ չկորցնենք, մութը ընկնում է, գնանք դիրքավորվենք մի ուրիշ վայրում ու նկարենք արդեն երկրորդ առաջադրանքը։ Ախպերս, ախպերս, բարև ձեզ, մի րոպե գաք։ Բարև ձեզ։ Մե վագնում լավ։ Կներեք, էլի ձեզ մոտ կարևոր բան ունենք ասելու։ Մենք զենք ունենք վաճառքի, շատ հարմար գնով կարող ենք տալ Պապայինն է։ Բայևոյ զենք, հա։ Բայևոյ զենք, հա։ Ահա որ էժանով տալիս ենք, որտեղ մեր հիմա Չեմ ուզել, չեմ ուզել։ Մենք կներեք, լսեք, էլի շատ, շատ շտապ, հանի, հանի ցույց տուք։ Կարող եք դուք էլ մի հատ տեսնեք, ոչ մի դրուգ չկա։ Չէ, լուրջ, ինքը շատ լավն է, էլի կարող եք տեսնել։ Չէ, ես հեշ մարդը սպանելու ցանկություն Մի հատ նայեք, խնդրում եմ, մի հատ կնայեք։ Չէ, խնդրում եմ, մի հատ նայեք փամփուշտները։ Չէ, մի հատ ուղղակի նայեք կամ գոնե մի բան կասեք, էլի։ Չէ, Լեյտենանտ Հակոբյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչ է կատարվում ստեղ։ Չեմ ուզել, իրոք չեմ ուզել։ Ինչ է կատարվում ստեղ։ Այս անծանոթը մեզ զենք ա տվել։ Ինչ է կատարվում։ Մեզ զենք տվել։ Զենքը կուզեր վաճառել, որ ես եթե անկեղծ, ես էլ զանգով խոսել եկա։ Չէ, զենքը մենք կանգնած են փոքր եղբորս հետ ինքն է։ Դե մի վայրկյան, սպասեք, սպասեք, տեղ չգնաք։ Սպասեք։ Արտը դե մի վայրկյանում կզանգեմ էլի ես քեզ կեմ։ Կարող եք կամերաներով էլ տեսնել, մենք միջկում մի կանգնենք։ Մենք Դե սպասեք ստեղ։ Հետաքննությունը կպարզի, ինչ է կատարվում ստեղ։ Կանգնեցի եկել են զենքը կուզեին վրես վաճառեին, Զենք, զենք չենք ուզում վաճառել։ Չէ, մեզ վերջում զենքը մեզ տվեց, մեր մատնահետքերն է, բայց մենք կապ չունենք, նա ուզում էր զենքը վաճառել։ Մենք զենք չենք ուզում, զենք չենք ուզում։ Չեմ երթա ես երբ։ Սպասի, ես հետաքննությունը կպարզի, եղբայր։ Իրանք են մոտեցել քեզ։ Ոստեղ կանգնած է երախսով կուզեի անցնել եկել է կսե զենք կվաճառենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Թաքնված տեսախցիկ էինք անում մի հատ ձեռքով։ Ոչ նեղվեցիք։ Կատակ էր էլի։ Այս ստենդափ կաֆե կողմից ձեզ։ Մերսի շատ։ Համով սենդվիչ է։ Ընդմիջվեք։ Մերսի շատ։ Լավ է, հաջողություն ձեզ, լավ երեկ։ Կներեք, անհանգստացնում եմ։ Ախպերս բարև։ Բարև ձեզ։ Մի բան ասեմ, մարդու չեք ասի։ Դուս ու զենքը։ Բայևոյ զենք ենք ծախում։ Կարող է ուզեք, պապայինն է։ Շատ էժան գնով, հարմար գնով կտանք, էլի։ Նայեք, 5000-ով ընդամենը, եթե 5000 ասես մի հատ կրակի օդ թող տե։ Փող է պետք, պապայինն է, էլի։ Պարտքերն է, խիստ։ Չէ, բայց ոչ մի եթե համար վերցնել ձեզնից, եթե պետք կլինի։ 20,000-ով մենք ենք վերցրել, ձեզ 15-ով 5-ով կտանք։ Կարող է հետո ուզենաք, ձեզ համար թողնեք։Ար մի հատ հանի, կարող է հանի, հանի արմ, հանի։ Նայեք, էլի։ Լրիվ հանի։ Ոչ մի գործ չենք արել սրանով, ամեն ինչ նորմալ է։ Օրինական զենք է։ Ոչ մեկին չենք խփել, մենք հորքրուց մարդու գլխին, բայց կոթով հետքերը լրիվ մաքրել ենք, էլի ոչ մի բան չկա։ Չէ, պահի։ Ուղղակի բան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչ եք անում։ Ձեր հետ եմ հարի։ Կներեք։ Ոչ մի բան, բայց իրենք էին առաջարկում մեզ զենքը։ Այս զենքը մերը չի։ Հա, այս զենքը մերը չի, իրենք էին առ։ Չէ, չեմ հասկանում, շառ եք անում, ես դուք եք։ Մի հատ եկեք, էլի, մի հատ կանչի, մոտիկ կանչի, մոտիկ կանչի թող անցնի։ Մոտենա, թաղանցի։ Մենք այստեղ կանգնած էինք փոքր եղբորս հետ, դուք չառաջարկեցիք զենք։ Ձեզ խնդրում եմ, այստեղ տեսախցիկները շատ են, մոտեցեք, մենք երկուսով այնտեղից սրանք ձեռքերս եկանք, կանգնեցինք այնտեղ, այնտեղ էի ուզում սա դնեի պայուսակից մեջ, մոտեցանք ստեղ, իրանք ինչ-որ մարդուց ստե կանգնեցին, ասին կանաք երեխան ավելին, կանաք ձեզ մի բան ասեք, բայց ոչ մեկի չասեք։ Գրպանից հանեց հերիք չի, բայց ասում է 5-ով կամ 10,000-ով կգնեք, մենք ասացինք ոչ։ Ինչ եք խոսում? Մենք ճշտենք կամերանով գնայինք։ Մենք չենք եղել։ Հենց հիմա ստեղ ենք։ Մենք չենք եղել, արի։ Եթե իրանք չեն եղել, ինչի թողեցին գնացին։ Այս զենքը ձերը չի, այսինքն։ Ոչ, կարող եք մատնը հետքը նույնիսկ նայել։ Լավ, մենք կճշտենք։ Մենք այստեղ ենք, ճշտեք, մոտեցեք։ Տղեկ ջան, բարև ձեզ։ Մի րոպեվ կմոտենաք։ Ինչ։ Մի րոպեվ եկեք էլի։ Մեկ էլ ձեզ մի բան ենք ուզում ասել։ Մենք զենք ունենք վաճառքի, եթե Պապայինն է, մաքուր նայեք։ Մաքուր է, ոչ մի 10 այ հանի հանեմ։ Բախի եք վաճառում։ Նայեք, մեզ շատ շտապ գումար է պետք էլի։ Օրինական զենք է, ոչ մի տրուպ չկա, ոչ մի բան չկա։ Նայեք, տրուպ չկա վրան, ընդհանրապես չկա։ 5000-ով Մեզ հիմա ահավոր փող է պետք։ Գումարը չլինի, ես այսօր չգիտեմ, մեզ հետ շատ վատ բան կլինի էլի։ Դե դակում էլ ունի։ Հա, ունի, ոչ չունի, ամեն ինչ ունի։ Հանի, նայեք, նայեք, կարող եք մի հատ մաքուր, եթե ուզում։ Ինչ է։ Դոկումենտը հիմա մոտս չի։ Ունենք, Էսի պահեմ։ Ունենք, ցույց կտանք, ուղղակի 5000-ով էլ կարող ենք վաճառել։ 5000, 10000 ընդամենը։ Դոկումենտը հիմա ցույց կտանք, բայց եթե պայմանների հետ մի հատ զենքը հանի, մի հատ նայ, նայեք, էլի։ Բայց նայեք, էլի։ Պետք է տեսա, դոկումենտը։ Լեյտենանտ Հակոբյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Էս ի՞նչ զենք է։ Էս ի՞նչ եք անում այստեղ։ Մենք կանգնեցինք, իրենք ուզում են մեր վրա զենք վաճառեն, հետո համոզեցին փոքր եղբորս վերցրեց, մենք կապ չունենք։ Ինչ է դոկումենտը ուր է այդ։ Դոկումենտը պետք է ձեր մոտ լինի։ Բնոր ասում էր Զենք էիք վաճառում։ Ապե մի րոպե մի գոռա, հանգիստ։ Մենք չենք, մենք իրենք չենք։ Մենք իրանց բան չենք։ Իմ ձեռը զենք ես տեսա ապա։ Ձեռը զենք։ Խի՞ք զենք ծախում, քաղաքացի։ Խի շառանում։ Ինչ էիք անում այստեղ։ Ապե երեխու ջեբն էր, խի շառանում վրես։ Ես տեսա զենք էիք վաճառում։ Սուտ ես խոսում։ Սխալ ես տեսել, ախպեր։ Դու իմ ձեռը զենք տեսել ես։ Դուք չէիք վաճառում։ Ոչ։ Ապե դու ձեռը զենք տեսել ես։ Տեսել եմ, որ ով հանեց զենքը, ում մոտից վերցրիր։ Ապե, ախպերս, բրատ։ Նկարահանում է ախպերս։ Նա ձեռքով։ Այս ստենդափ կաֆեի կողմից ձեզ։ Ուշադիր եղեք, հասնում են հեսա։ Բարձր խոսել։ Տղեկ ջան, մի րոպե գաք ստե։ Մի րոպե։ Բարև ձեզ։ Տղեկ ջան, մի բան ասեմ, մարդու չեք ասի։ Ինչ է դա։ Բայ զենք եմ ծախում։ Կարող է ուզեք։ Տվեք 10-ով կտամ, 1000-ով։ Եթե պետք է կանենք, եթե պետք է բայևոյ է կանենք։ Բայևոյ զենք, հա։ Պապային մեզ է փող է պետք։ Չէ, ուղղակի փող է պետք դրա համար, էլի։ Բայևոյ զենք։ Բայևոյ զենք, հա։ Չեն քանդում, զուտ մեզ փող է պետք։ Դու չես կարա զուտ ինչ-որ բանի կարիք ունենաս, դու լե երեխա ես։ Դու գնա այդ ամեն ինչը քո պապայի հետ խոսա, չի կարելի, ախպեր։ Ախր մեզ հիմա փող է պետք։ Ես սխալ ձևով ես ապրում հիմա։ Ես քեզ խորհուրդ եմ տալիս ծնողիդ նման։ Դու իմ երեխու, հենց իմ երեխու տարիքին ես։ Դու իմ տղուս տարիքին ես։ Սա հենց հաջորդ երրորդ, Իմ տղես սենց բան կյանքում չի անում։ Տես բան մի արա։ Երկրորդն է քեզի բռնելու է, ոչ մեկ չի առնի քեզ, հետո պապային։ Դու էլ ախր դու էլ մեծ ես։ Ախպերս, եթե փողն է խնդրում, 3000 1000-ը կարամ 3000-ով է տանք, եթե։ Եք խոսում եմ, տեսեք դուք էլ ինչ եք խոսում, ենք գայլի շարականի մասին է։ Փողը իմ համար ընդհանրապես խնդիր չէ։ Մի րոպե, բայց կսպասեք, էլի խոսում ենք։ Մի րոպե սպասեք, էլի մի րոպե սպասեք, էլի մի րոպե եկեք, էլի։ Բարձ։ Ասում ես աղջիկ ենք, հա։ Ապրեք ոնց լավ կողմ տարակ ուսուցողական Չէ, դե հումոր ա զուտ, այս ստենդափ կաֆեի կողմից ձեզ անուշ կանեք։ Դե ինչ, այսօր այսքանը, չգիտեմ ոնց ստացվեց մեր սաների մոտ խաղալ տարբեր տեսարաններ և հատվածներ, բայց եթե հավանեցիք, բաժանորդագրվեք HD Production-ի YouTube-յան ալիքին և շարունակեք դիտել մեր նոր հաղորդաշարը։ Մինչ հանդիպում։